Թուրքիայում եւ Սիրիայում երկրաշարժի զոհերի ընդհանուր թիվը գերազանցել է 45,000-ը։ Սիրիայում վերջին տվյալով զոհվել է շուրջ 9,000 մարդ։ Երկրի քաղաքացիական պաշտպանության ուժերը հայտարարել են, որ ավարտել են որոնողափրկարարական աշխատանքները։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Սիրիայի արտգործնախարար Ֆեյսալ Միգդադի հետ հեռախոսազրույցի ընթացքում ողջունել է այն փաստը, որ Դամասկոսը համաձայնություն է տվել երկու լրացուցիչ անցակետ բացելու սիրիական կառավարության կողմից չվերահսկվող տարածքներ մարդասիրական օգնություն հասցնելու համար։ Միգդադը նշել է, որ Սիրիայում երկրաշարժի հետևանքներն առավել կործանիչ են ահաբեկչության դեմ 12 տարվա պատերազմի, զինյալների դիվերսիոն գործողությունների, ինչպես նաև երկրի դեմ սահմանված պատժամիջոցների պատճառով։ Լրատվամիջոցները գրում են, որ Սիրիայում երկրաշարժից տուժածներին օգնությունը դժվարությամբ է տեղացնում, քանի որ մարդասիրական բեռներն անցնում են հակամարտող ուժերի գոտիներով։ Թուրքիայում զոհերի թիվը հատում է 36,000-ը, տուժել է 108,000-ից ավելի բնակիչ։ Ռեջեփ Էրդողանը հայտարարել է, որ փետրվարի 6-ից հետո Թուրքիայում ավելի քան 3,000 հետ ցնցում է գրանցվել։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հեռախոսազրույց է ունեցել Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ, կողմերը քննարկել են միջազգային հարթակներում գործակցության առնչվող հարցեր։ Զելենսկին շնորհակալություն է հայտնել Ադրբեջանի նախագահին Ուկրաինայի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանն աջակցելու, ինչպես նաեւ մարդասիրական օգնություն տրամադրելու համար։ Միացյալ Նահանգների իշխանությունները մոտակա ամիսներին մտադիր են ևս մոտ 10 միլիարդ դոլարի ֆինանսական աջակցություն հատկացնել Ուկրաինային, տեղեկացրել է պետքարտուղարության ներկայացուցիչ Դաֆնա Ռենդը։ Նրա խոսքով մինչ օրս Վաշինգտոնը 13 միլիարդ դոլարի աջակցություն է տրամադրել Ուկրաինայում հանրային ծառայությունների իրականացման, այդ թվում դպրոցների, հիվանդանոցների և կոմունալ ծառայությունների գործունեության համար։ Ռենդը հավելել է, որ անցյալ տարվա փետրվարի 24-ից ի վեր պետքարտուղարությունը և Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը ամերիկյան վարչակազմից և կոնգրեսից ստացել են ավելի քան 45 միլիարդ դոլար Ուկրաինային հումանիտար տնտեսական անվտանգային օգնություն տրամադրելու համար։ Մինչ այժմ 270 միլիոն դոլար էլ հատկացվել է Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքների վերականգնման և պաշտպանության համար։ Լիտվան Բելարուսին ցանուցել է, որ երկրի ներքին գործերի նախարարության առընթեր պետական սահմանի պահպանության ծառայությունը միակողմանիորեն դադարեցնում է գործակցությունը Բելարուսի մաքսային և սահմանային ծառայությունների հետ։ Այն կոչված էր ապահովելու երկու պետությունների միջև տրանսպորտային միջոցների անխափան հոսքը և ավելացնել ճանապարհային անցակետերի թողունակությունը։ Գործակցությունը դադարեցնելու պատճառները ցանուցման մեջ նշված չեն։ Բելարուսական կողմը արձագանքելով այս որոշմանը նշել է, որ Վիլնյուսը մի շարք հաջորդական քայլեր է ձեռնարկում, որոնք ուղղված են երկու երկրի միջև իրավիճակի սրմանը և սահմանային լարվածությանը։ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել, որով Վրաստանի իշխանություններին կոչ արել ազատ արձակել Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիին և թույլ տալ նրան բուժում ստանալ արտերկրում։ Պատգամավորները կոչ են արել Վրաստանի նախագահին ներում շնորել Սաակաշվիլիին։ Իշխող վրացական երազանք դեմոկրատական Վրաստան կուսակցության գլխավոր քարտուղար Թբիլիսիի քաղաքապետ Կախակալաձեն հայտարարել է, որ Եվրախորհրդարանի բանաձևը չի կարելի լուրջ ընդունել, քանի որ Վրաստանը չի պատրաստվում կոչել հանցագործներին։ Նա նաև ընդգծել է, որ Եվրամիության տեխնատուի կարգավիճակ ստանալու հարցում Թբիլիսիի հետ շանտաժ լեզվով խոսելն անընդունելի է։ Ավելի վաղ Վրաստանի արտարադատության նախարարության հատուկ քրեակատարողական ծառայությունը հերքել էր տեղեկությունը, թե Սաակաշվիլին առողջական վիճակով պայմանավորվածի վիճակի չէ ինքնուրույն տեղաշարժվել։ Փետրվարի 6-ին էլ Թբիլիսիի քաղաքային դատարանը մերժել է նախկին նախագահի առողջական վատ վիճակը, հաշվի առնելով նրան ազատ արձակելու պահանջը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։